իմ առաջին տեսանյութն է, ես կուզեմ մի փոքրիկ վկայություն պատմել եւ գիտեք, ես իմ կյանքի մեջ երբեք չեմ պատկերացրել, որ կարա մի օր գա, որ ես կարողանամ երաժշտական գործիքի վրա ինչ-որ բան նվագել։ Շատ բաղաձայն ձայն եմ ունեցել, խորը ապաշխարեցի, ես Տեր Հիսուս Քրիստոսին ընդունեցի իմ փրկիչը եւ այդ ժամանակ իմ սրտի մեջ առաջացավ ցանկություն Տիրոջը փառաբանել երաժշտական գործիքներով եւ Աստծո ձեռքերի մեջ ա, նա կարա ինձ ու քեզ այսօր օրհնի, եթե մենք ցանկություն ունենք Տիրոջը փառաբանել։ Տիրոջ բոլորին, սիրելի եղբայրներ եւ քույրեր, իմ անունը Նարեկա եւ ես այս տեսանյութի մեջ, սա իմ առաջին տեսանյութն է, ես կուզեմ մի փոքրիկ վկայություն պատմեմ, թե Տեր Աստված իմ կյանքի մեջ ինչ գործ է արել եւ կուզեմ մի քիչ պատմեմ իմ նպատակի, իմ ցանկության մասին։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ինչպես տեսաք, ես նոր նվագում էի, ես պատկանում եմ քեզ հոգեվոր երգը եւ գիտեք, ես իմ կյանքի մեջ երբեք չեմ պատկերացրել, որ կարա մի օր գա, որ ես կարողանամ երաժշտական գործիքի վրա ինչ-որ բան նվագեմ։ Ես փոքր ժամանակ երաժշտական դպրոց չեմ հաճախել եւ երբ որ ես նույնիսկ նայում եմ իմ վիդեոները, որտեղ միգուցե ես փոքր ժամանակ միկրոֆոն վերցրած եղնեմ, ուզենամ մի երգ երգեմ, ես շատ բաղաձայն ձայն եմ ունեցել, իմ մեջ ընդհանրապես ինչ-որ տաղանդներ չի եղել փոքրուց եւ ոչ մեկ չէր կարա ասեր կամ նույնիսկ ես չէի կարող կյանքում մտածել եւ պատկերացնել, որ ես կարող եմ մի օր գամ, որ ես ինչ-որ երաժշտական գործիքով նվագեմ։ Բայց ինչպես տեսնում եք, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես այսօր նվագում եմ եւ դա միայն ու միայն մեր Տեր Աստծո Հիսուս Քրիստոսի շնորհքով է։ Երբ որ ես 15 տարեկան էի, ես խորը ապաշխարեցի, ես Տեր Հիսուս Քրիստոսին ընդունեցի իմ փրկիչը եւ այդ ժամանակ իմ սրտի մեջ առաջացավ ցանկություն Տիրոջը փառաբանել երաժշտական գործիքներով։ Ես շատ էի ցանկանում սովորել նվագել գիթար եւ առաջի գիթարը, երբ որ ես գնեցի, ես աղոթում էի Տիրոջը, ասում էի. «Տեր ջան, ես ուզում եմ քեզ փառաբանեմ այս գործիքով, խնդրում եմ ինձ օգնիր, ես կարողանամ նվագեմ, քեզ փառաբանեմ»։ Եւ փառք Տիրոջը, Տերը ինձ օգնեց, ես արդեն շատ քիչ ժամանակվա ընթացքում ես արդեն կարողանում էի նվագել գիթարով, ես արդեն երգում էի, համ երգում էի գիթարով, համ եղբայրներով մենք հավաքվում ենք, ես նվագում ենք, մենք միասին Տիրոջն ենք փառաբանում։ Ուզում եմ գնալ, հիանալ։ Իմ